զորակոչիկների ռեսուրսը սահմանափակվում է, գնալով կրճատվում է, զինվորական ծառայության ժամկետն էլ է կրճատվում, ու բանակի թիվը դրանից տասնապատիկ ավելանում է։ Եղավ, ասենք հիմա եթե քեզ պատասխանի, ասի ոչ, չի ազդի, կավելանա։ Դու դա կընդունես որպես պատասխան։ Պարզ է, որ կրճատում են, չէ, բանը։ Այսինքն ոչ չի ազդի։ Հարցիդ իմաստը ո՞րն է, Պետրոս։ Չի ազդի, չէ՞։ Կավելանա, չէ՞, դե միշտ է տենց է, զինվորական ծառա։ Ընդհանրապես որ զինվորական ծառայությունը ժամկետային վերացնեք, ոչ թե 2.5 տարին էլի 1.5, այլ ընդհանրապես լինի մի ամիս, շիշ բռնողը ոնց էր ասում, փողը տվեք մի ամիս, այ ախպեր, մի ամիս դեր հերիք է էլի։ Մի ամիսն էլ հերիք է, բանտա ինչ արա։ Սանատորիա այպես, սանատորիա ով է մի ամիս ցավոտ գնում, Պետրոս։ Բանը բանակն էլ հիմա տենց առողջանի պես մի տեղ է, էլի։ Այդ ում են ժամանակ են անցկացնում, գալիս են։ Մի ամիս որ էլի, խո դրանից բանակի քանակը չի պակասի։ Ոչ։ Հələ մի բան է կավելանա։ Ուղղակի ադրբեջանցի կլինեն, էլի, մեր բանակի զինվոր։ Արդեն իրանք կգան ստե Հայաստանում, ոչ թե հայկական բանակի կլինի, այլ ադրբեջանական բանակ կլինի։